multiplicațion, ողջունները ձեզ, իմ փոքրիկ հեռուստադիտողներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Գիտեք, արդեն 21 տարի է եթերով ասում եմ ձեզ, ով է ողջունում, ապրեք դուք մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մայլը, Քերի Մուլտիկնիկը։ Իհարկե, միշտ ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսներն են ձեզ ողջունում, մեր մշտական լավագույն բարեկամ ապաչի ընկերությունը։ Առատաձեռն, գիտեք, որ ձեզ համար ապաչին այսպիսի համեղ հավաքածու է պատրաստել, ովքեր լավ նկարեն, գեղեցիկ պատմություններ հորինեն, անպայման կստանան այսպիսի համեղ հավաքածու։ Նաև դուք գիտեք ապաչի մասին, իր քաղցած ձողիկներով, թվացկաբլիթներով, արևածաղկի սերմերով, չիպսեր, կրեկերներ, նախաճաշիկներով նրան լավ գիտեք, շատ համեղ։ Իմ փոքրիկ բարեկամներ, էլ ով կա, որ ձեզ ողջունում է, բայց երբևիցե նրան եթերով չեք տեսել, միշտ լսել եք նրա մասին, նա շատ բարի քեղի է։ Ճիշտ է, այս տեսախցիկի եթերում գտնվող մեր ժամապահ քեռին, ողջույն քեռի, Քերին Թաթիկով է անում ձեզ։ Տեսեք, միշտ դուք ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը և սև կախարդական մատիտը պատրաստպայեք, ասեմ, մեր նամակների սենյակից ընտրված բազմաթիվ փոքրիկների խնդրանք եմ ուզում հիմա կատարել։ Սովախոզուկ են ուզում, որ Քերի Մուլտիկնիկը ձեզ սովորեցնի նկարել, նույնիսկ Անահիտը փոքրիկ, քաղաք Երևանից 6 տարեկան, ասում է, որ ինքը տանը ունի, այսպես ակվարիումի մեջ, փոքրիկ երկու հատ սովախոզուկ։ Մի անգամ նա դրսում իր այդ ակվարիումով դրսում էր դրել իր սովախոզուկներին, հետո եկել էր տեսել, որ անձրևից շատ էին թրջվել սովախոզուկները։ Ճիշտ է, սովախոզուկներ են, ծով և խոզուկ, պատկերացնում եք, բայց նրանք անձրևից վախենում են, նրանց երևի թե հովանոց անձրևանոցներ են պետք, ծովախոզուկը անձրևանոցով, անձրևանոցով, հովանոց անձրևանոցով, տեսեք, հովանոցները անձրևի համար են, բայց ինչու հովանոցին չեն ասում հովանոց անձրևանոց, միայն հո արևից չի պաշտպանում, նա անձրևից էլ է պաշտպանում, դրա համար մենք կանվանենք ծովախոզուկը հովանոց անձրևանոցով։ Ամենակարևորը մեր հաղորդման նպատակը որն է, որ ձեզ սիրելի փոքրիկներ, Քերի Մուլտիկնիկը շատ հեշտ ձևով սովորեցնի նկարել այս կամ այն մուլտիպլիկացիոն հերոսին, ճիշտ է, ապրեք, ասեմ, որ այս անգամ էլ ամենաչնկարող փոքրիկը իր սև մատիտը վերցնելու է և Քերի Մուլտիկնիկի հետ միասին նկարի մեր այս ծովախոզուկին, մի քիչ անձրևից վախեցած, իր հովանոց անձրևանոցով այսպես կանգնած, տեսնենք ինչպես կստացվի։ Ինչ եմ անելու սիրելի փոքրիկ բարեկամներ, ճակատային մասը զիգզագաձև այսպես գծիկով եմ նկարելու, դուք էլ որպեսի հասկանաք, որ մի քիչ բրդոտ են ծովախոզուկները լինում, հետո այսպիսի ականջներ ենք նկարելու, մեկ, երկու բարակ գծիկով եմ անում, զիգզագաձև գծիկով այսպես ընդգծելու եմ, ականջին խորություն ենք տալու, դուք հետևեք Քերի Մուլտիկնիկի կախարդական մատիտի շարժումներին և ձեզ մոտ էլ ամեն ինչ կստացվի։ Տեսեք, չեմ առանձնացնելու գլուխը, կլորիկ, հետո մարմինը, քանի որ չաղլիկ են, կերած խմած են ծովախոզուկները, ամբողջովին այսպիսի մի մարմին կնկարենք։ Տեսեք, այստեղից կետիկներով, քանի որ հետո զիգզագաձև գծիկով պետք է ընդգծեմ, կետիկներով գլուխը, մարմինն ենք նկարելու, նույնիսկ ձեռքը այսպես ծալված, տեսակ, ապա փորձեք, հետո եթե կստացվի, այսպես բրունցք եմ անելու, հետո կասեմ, թե ինչ ենք անելու սիրելի փոքրիկներ, մյուս մասը էլ այսպես կետիկով գալու ենք, կլորացնենք, այստեղ փորիկն ենք նկարելու, ծրվեց մի փոքր, այստեղից, այստեղից, հիմա զիգզագաձև գծիկներով միացնում եք, դուք ռետինե ջնջոց ունեք, սիրելի փոքրիկ բարեկամներ, կարող եք ուղիղ գծիկով անել, հետո նոր ձերքը առանձնացնել, տեսեք ին նկարածը, ես ոնց եմ զիգզագաձև գծիկով ավելի ընդգծում, մատիկները այստեղ, հիմա մարմինը, ես ուզում եմ այս նկարը, Քերին, եթե կարող եմ այստեղից նայեմ,
ցախակողմի հատված մի քիչ փորիկ այսպես է գնացել, դե քանի որ փոչիկել չեն ունենում, դրա համար ես այսպես կառանձնացնեմ ձերքը, թաթիկները առանձնացված է, փորիկը այսպես ձվաձև կլորիկով կառանձնացնենք, որպեսզի սպիտակ թողնենք, ոտքերը, ուղղակի մատիկները շատ դյուրին ձևով այսպես սուր մատիկներ ենք անելու, 1, 2, 3, 1, 2, 3. Քիթիկն եմ նկարելու սիրելի փոքրիկ բարեկամներ, այստեղ, տեսեք, եթե ես Հովանոց Անձևանոցի փայտիկը այսպես բարձրացնեմ վերև, ուրեմն, մեկ աչքը այստեղ կնկարեմ, մյուս աչքը այստեղ կնկարեմ, քիթիկը այստեղ կնկարեմ, գծիկները իրար չխանգարեն, դրա համար եմ ասում, այսպես ուրեմն մի քիչ անձրևից նեղված բերանի կնկարեմ, անձրևի կաթիլի նման, ներքևի շրթունքը, քիթիկը կներկեմ սևով, փայլիկ կթողնեմ աչակողմյան մասում, բերանի խորոչերի սևով կներկենք, սևիկները դեպի վերև, դեպի Անձրևանոց, Հովանոց, այստեղ կոպերը այսպես կնկարեմ մեր ծովախոզուկի ճակատային մասում, այսպես թելիկներ կանեմ, ձերքը ծալված է, այսպես, այստեղ կծալեմ պոչիկը, կսկսեմ հաստացնելը, երկաթյա այս ձողը, այսպես, այսպես, հիմա Անձրևանոց, Հովանոցն ենք նկարելու, ինչ ենք անելու, որպեսի ձեզ համար ավելի հեշտ լինի, տեսեք, այստեղ կորգծիկ կանեմ, մի փոքրիկ կորգծիկ այստեղ, հետո մի կորգծիկ է այստեղ, ու եվս մեկ կորգծիկ, այսրանք սիացանի նման կիսակալորիկով կմիացնեմ իրար, հետո կբաժանեմ արևի շողերի նման, 1, 2, 3, իսկ ներքևի հատվածը այսպիսի կիսակորիկներով արդեն Անձրևանոցի ներսը կնկարենք, ձողի ուղղությամբ բարձրանում ենք այստեղ և պոչիկն ենք նկարում, շատ տխուր է մեր սովախոզուկը, Անձրևից երբ ուզում է պաշտպանվել, բայց ուր է Անձրևը, ահա Անձրևի կաթիլները, 1, 2, այսպես շարում ենք, 3, 4, այստեղ Անձրևի կաթիլ արդեն, երբ որ խփում է Հովանոց Անձրևանոցին, թեքվում է զեզանից դեպի ձախ, աչակողմյանը նույն ձևով հայելու նման, օպ, օպ, Անձրևի կաթիլը նկարեցիք, կարող շատ էլ նկարել, որպեսի խորդարակ երևա, այ հիմա, տեսեք, ես ուր է, հիմա պետք է գտնեմ բաց նարնջագույն մատիտը, կամ մուկ, ուզում եմ խալիկներով նկարել մեր ծովախոզուկին, դրա համար մուկ նարնջագույն մատիտով կոպերը կներկեմ, այսպես, կնգծեմ նույնիսկ, այսպես, այս նկարը թող շատ փորձեն նկարել, քանի որ շատ հեշտ նկար է, և այն փոքրիկները կմասնակցեն մրցույթին և նվեր կստանան, ովքեր 3-ից, դե լավ, 6 տարեկան է, ականջին խորություն տվի, այսպես, դունչիկի ներքևի հատվածը, փորիկը այսպես կառանձնացնեմ, թաթիկները կլորացնեմ, աչակողմյան և ձախակողմյան մասերից կլորացնեմ նաև մարմինը, բայց ամբողջովին եթե նկատում եք չեմ ներկում, հիմա էլի այսպես աչ ձերքը կներկենք, դուք ամենը կարևորը հետևեք քերի մուլտիկնիկի կախարդական մատիտի շարժումներին, այսքանը արեցիք, շատ լավ է, քիթիկն էլ այսպես կառանձնացնեմ ծովախոզուկի, պորտիկը,
Հիմա վերցնելու եմ մուկ, շատ մուկ դեղին մատիտը, արդեն սպիտակ թողված հատվածները, բացի փորիկից, ներկելու եմ շատ մուկ դեղին. Դուք չեք կարող մի փոքր սպիտակ թողնել այսպես, հոպ, հոպ, հոպ. Ձախը ականջնենք ներկում, էլի այսպես դունչիկ սպիտակ եմ թողնելու, փորիկի կլորիկը տեսնում եք, չէ, այն սպիտակ կթողնեք, որպեսի հետո ներկենք ավելի բաց տեղին մատիտով. Շատ բարկացած է կամ զարմացած, չգիտեմ, այսպես, այսպես, վարդագույնը ուր է, ահա վարդագույն, թատիկները վարդագույն ենք ներկելու այսպես, ոտիկներն ենք վարդագույն ներկելու, ճանկերը այսպես վարդագույն ենք ներկում, հիմա բաց դեղին մատիտը ուր է, ահա նա, փորիկը արդեն բաց դեղին ենք ներկելու, կարող ենք նաև սպիտակ թողնել. Կարմիր մատիտը վերցնում եմ, սիրելի փոքրիկ բարեկամներ, Հովանոց Անձրևանոցի շերտիկները, ներկում եմ կարմիր, առաջինը կարմիր, հետո բաց կթողնենք, երրորդը կարմիր կներկենք, մյուս շերտիկը երևի դեղին ներկենք, հա, կարող կապույտ էլ ներկել. Այսպես, դեղին ուր է, նորից մեզ օգնության պետք գա, կեր ինչ կան ժամանակ ունեք հասցնում եմ, հինգ րոպ է, պետք է դեր անձրևի կաթիլներն էլ ներկել, դեր համար բաց կապույտ մատիտով կներկենք անձրևի կաթիլները, այսպես, Եթե գծիկներից դուրս եկա քերի մուլտիկնիկի նման, դուք ոչ յուղան մատիտով եք ներկում, ոչ ֆլոմաստերով կամ մարկերով, դուք կարող եք ռետինետ ընջոցով այն շատ արագ մաքրել, սպիտակ թղթիկը ճնշում եմ, այսպես երկինք կապույտ ենք ներկում, դուք կարող եք բնություններ նկարել, քանի որ հաղորդումից հետո ժամանակ ունեք, սիրելի փոքրիկ բարեկամներ. Այսպես, մարգագետինն էլ կանաչ ենք ներկելու, նաև սպիտակ թղթիկից կտրում ենք մեր հերոսին, ոպ, ժամանակ քերի, ունենք, ուրեմը ստվեր է պետք, ստվեր է պետք, այստեղ, Վերջ և դունչիկի վրա սև մատիտով այսպիսի կետիկներ, հոպ, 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 բեխիկները, մեր ծովախոսուկներն էլ, այդ մուկիկի նման լավ երկար բեխիկներ ունեն, այսպես, մեկ, երկու, երեք, մեկ, երկու, երեք, վերջ, այ հիմա արդեն սև մատիտով մազերն ենք ընդգծում, թե փորիկի վրա, թե մարմնի վրա, մի քիչ տխուր է, բայց մուլտիպլիկացիոն հետաքրքիր կերպար ստացանք, հոպ, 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 վերջ, վերջ, սիրելի փոքրիկներ, ավարտում եմ, մուկ կանաչ մատիտ ուր է, փիրուզ է մատիտով կարելի անել, մի քանի խոտիկներ ուղղակի ժամանակից օգտվելու համար, հեռվում կարող եք բնություն նկարել, սիրելի փոքրիկ բարեկամներ, դե ըստ ձեր մանկական երևակայության, այսպես, վերջ,
Cova Hozuka, Andrei Vanoțov, Herosa Patraste. Iar că Anahit, Anahiti, Khantrankov nekaretsink, iev ayn pokrikneri, ovker irens namaknerum shat ayn khntrel Kheri Multiknikin, nekarel Cova Hozuk. Aha ayn. Pa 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 pam. Verch. Ժամանակ ներաշխտի։ Իսկ այս նկարած է, ինքնուրույն նկարած նկարները, առաջադրանքները, հորինված պատմությունները Kheri Multiknikin ուղարկելու համար, հիշեցնում եմ մեր ամփոփող հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հերոստանգերություն, Multiknik հաղորդմանը։ Իսկ դուք, սիրելի ծնողներ, անպայման բաժանորդագրվեք Multiknik YouTube-յան էջին։ Դե արդեն ասել եմ ինչի համար։ Հրաժեշտի պահն է։ Ժամապա Քերին, ով շատ բարի էր և երկար ժամանակ տվեց մեզ, և մենք նկարեցինք մեզ Cova Hozuk-ին իր Հովանոց Անձրևանոցով։ Cova Hozuk-ը մի քիչ դժգոհ, մուլտ աշխարհի բոլոր հերոսները, տեսնում եք, ապա չի ընկերություն իր քաղցր ձողիկով, թխվածքա բլիթներով, արևածաղկի սերմերով, կրեկերներով, չիպսերով, նույնիսկ նախաճաշիկներով հանդերձ ձեզ հրաժեշտ են տալիս, և իհարկե իր կախարդական խոսքով հանդերձ հրաժեշտ է տալիս մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մայլը, այլ բուլդա